Այսօր ես 31-ի 50 տեղամասում եմ Գյումրիում։ Այստեղ մասնակցությունը բավականին բարձր է, 1096 ընտրողներից արդեն մոտ 300-ը ընտրել են։ Ուղղակի այստեղ կա մի խնդիր, քանի որ կցված է զորամասը, զինվորներին բերում են ընտրության եւ շատ ուղղորդված, դե բնականաբար իշխանության համար, եւ զինվորները եկել են այստեղ նաեւ ռազմական ոստիկանության ուղղորդմամբ։ Նկատել ենք, որ իրանք պարտադիր ընտրելու են 16-ին, որովհետեւ քվեաթերթիկները թերթում են, մեկը մյուսին հարցնում է, թե ում պետք է ընտրեինք, եւ այդ ժամանակ ասում են 16-ին։ Այդ ենք նկատել։ Ուրիշ խախտումներ չկան այս պահի դրությամբ, որպես այդպիսին, որ կարելի է օրենքով իրան խախտում անվանել, բայց անկախ դիտորդի դիտորդները, մեր նշումները, երբ որ մենք ամեն քվեարկողը նշում ենք մեր մոտ, որպեսզի համեմատենք սարքից դուրս եկած թվերը եւ մեր վստահված անձանց նշած թվերը, այդ արձանագրում են որպես խախտում, բայց ինքը ընդհանրապես որպես խախտում չէ։